Բարև իմ հիասքանչներ, ձեզ հետ է Անին և այսօր մի շատ հետաքրքիր տեստ դրայվ ենք անելու նոր ստվերաներկերի, խոսքս I Love Makeup այս վարդագույն վար պալետի մասին է և նաև ինչը շատ հետաքրքիր է, որ բյուջետային պալետ է և գտնվում է այսպիսի կարտոնե տուփի մեջ, ստվերաներկերի տուփը այսպիսի գեղեցիկ տեսք ունի, սա պլաստիկ է միջայլոց և ասեմ, որ շատ որակով պլաստիկ, բացում ենք եւ տեսնում ենք մեջը, չնայած որ ես ձեզ արդեն ցույց եմ տվել իր գույները, վրայից կա այսպիսի թափանցիկ պաշտպանիչ շեր, պալետի մեջ կա նաեւ մեծ հայելի, ինչը շատ կարևոր է բյուջետային ստվերաներկերի դեպքում, հազվադեպ այսպիսի բան կտեսնեք, պալետը բաղկացած է 3 տեքստուրայի ստվերաներկերից, 4-ը գլիտերային, 9 սատին է և 5 մատվի ստվերաներկեր։ Շատերդ նշել էիք, որ կանաչ գույն դիմարդանում եք ուզում տեսնել և պալետի մեջ մենակ 3 գույն կանաչ և կանաչին մոտիկ այսպիսի գլիտեր կա, ապա իմ կարծիքով այսօր շատ գեղեցիկ դիմարդանում պիտի որ ստացվի։ Չնայած որ բոլորն են գեղեցիկ են, որ մի քանի հատ աչքում են, հաստատ տարբեր գույներ կանեի, բայց քանի որ նրանք երկուսն են և ես ուզում եմ նորմալ տեսք ունենալ, ապա պետք անենք նույն գույնը։ Դե եկեք անենք կանաչ, իսկ հաջորդ դիմադարման վիդեոյի գույնը եւս այս վիդեոյի տակ դուք ինտերնետ կորոշեք, որ գույնը որ շատ գրեք, դա էլ կանեմ։ Որպես ստվերաներկերի բազա, աչքի սկոպին կդնեմ լուքս վիզաժի կրեմային այս մատվի ստվերաներկերը 101 համարի, անվանումը Cream Beige։ Այսպիսի սովորական ոչ շատ տափակ և ոչ էլ փամփլիկ վրձնով վերցնում եմ միանգամից ապլիկատրի վրայից և դնում եմ անշարժ և շարժվող կոպին։ Այս ստվերաներկերը չորանում ֆիքսվում և դառնում են պուդրայի էֆեկտով։ Շատ եղեցիկ է նայվում, կարող եք օգտագործել որպես առանձին ստվերաներկեր և որպես ստվերաներկերի բազա, ինչը ես նոր արեցի։ Նաև այս ստվերաներկերը ես օգտագործում եմ որպես շրթներ, բայց ոչ թե ամբողջական շուրթերի համար, այլ մեջտեղում որպես բաց ակցենտ տալու համար, որպեսզի շուրթերը ավելի փամփլիկ երևան։ Դե ինչ, անցնենք ստվերաներկերին, այստեղ կա 3 կանաչ գույն, 3-ն էլ տեքստուրայով սատինե են, բաց, միջին և մուգ։ Այսօրվա դիմադրման համար առաջինը կվերցնեմ միջին կանաչը։ Այսպիսի միջին ռաստուշովիչի վրձնով, ռաստուշովկա կանեմ իմ շարժվող կոպի վրա կանաչ գույնը, տեսնենք ինչպես կաշխատի, առաջին անգամ եմ անել փորձում, կդնեմ կոպիս մեջտեղին և այսպիսի թեթև շարժումներով սկզբում գույն կփոխանցեմ, հա, ստվեր, այսինքն կանաչ գույն, իմ շարժվող կոպին, այնուհետև մի թեթև կսկսեմ ռաստուշովկա շարժումներով բարձանալ դեպի աչքիս ոսկորի մասը, այսինքն անշարժ կոպ դեպի, որպեսզի եզրը փափկացնեմ, շատ ներսի անկյուն չեմ գնում, դուք կհասցնեք թեթև շարժումներով այս ստվերաներկի գույնը տալ դեպի միջի անկյուն, բայց ոչ ամենասկզբից հենց դնել, որպեսզի ամբողջական պիգմենտը դրվի ձեր աչքի ներսի անկյունի։ Արդեն 3-րդ անգամն եմ դնում, շատ քիչ եմ վերցնում, ասեմ, որ բավականին լավ ստվերաներկեր է, անգամ որ այսպես թեթև վրձինս դնում եմ ստվերաներկերի վրա, որովհետև չեմ ուզում շատ մուգ երանգը լինի, որովհետև միայն այս գույնով չենք բավարարվելու, էլի բաներ կա իր վրա անելու։ Նույնը կրկնում եմ մյուս աչքին, էլի դնում եմ կոպիս մեջտեղի մասին և թեթև շարժումներով սկսում եմ ռաստուշովկա անել։ Կվերցնեմ այսպիսի մատվի բեժ երանգի ստվերաներկեր և նույն այս վրձնով ռաստուշովկա կանեմ ամենավերևի մասը, այսինքն կփափկացնեմ խառնվի կանաչի հետ և շատ գեղեցիկ մաքուր տեսք կստանամ։ Այս նույն երանգը կարելի է նաև ներսի անկյունին դնել և բարձանալ դեպի էլի հոնք։ Շատ լավ ստվերաներկեր են, առայժմ ոչինչ չի թափվել աչքերի տակ,
Այս մուգ կանաչով ուզում եմ անել ստրել կանար եւ կարծում եմ այս բաց կանաչի վրա շատ գեղեցիկ կլինի, բայց չգիտեմ, որպես առանձին ստվերաներ կեր կաշխատեմ թե ոչ, եկեք մի հատ փորձենք, եթե ոչ, ապա կանենք պատվոդկայով, այսինքն կդնենք սկզբում պատվոդկան, հետո իրա վրայից նոր այս ստվերաներ կերը, բայց մինչև այդ պետք է մեզ հասկանալ։ Կվերցնեմ այսպիսի տափակ եւ թեք վրցին, որով էլ կփորձեմ գծել այն ստրել կաները։ Թեքության արդեն ստրելկայի գիծը պատրաստ է, հիմա թարթիչի արանքը կգծեմ այս մյուս ստվերաներկերով։ Եվ կգնամ ու կհատեմ իմ ստրելկայի վերջավորությանը, վերջին կետին այսինքն, և կստանամ եռանկյուն։ Հիմա մնում է այս ստրելկան ավելի մքացնել, այսինքն գույնը մի քանի անգամ դնել, որպեսզի կանաչը ավելի վառ երևա։ Կանաչը մի փոքր թափվեց աչքերի տակ, բայց դեռ սարսափելի չի։ Հաջորդ աչքը։ Չնայած որ այս գույնը ևս ծածին է տեքստուրաներ, բայց շատ լավ ստրելկաներ ընդգծեց, ես ուղղակի ապշած եմ։ Եթե ուզում եք, որ ձեր ստրելկաները ավելի ընդգծված, ավելի հստակ լինեն, ապա վերցնում եք կամ կանսիլեր, որը որ օգտագործել եք կամ պետք է օգտագործեք, կամ ձեր տոնային կրեմը եւ այսպիսի տափակ վրցնով այս մասը հստակեցնում եք, ուղիվացնում եք։ Ես հիմա կանեմ, որ ձեզ ցույց տամ, վերցնեմ իմ տոնային կրեմը, շատ քիչ քանակությամբ տոնային կրեմով ընդգծում եմ իմ ստրելկայի տակի եզրը, այսպես ասած մաքրում, ավելի հստակ եմ դարձնում, նաև դրա հաշվին ձեր ստրելկան ավելի երկարում է։ Հետո մատով այսպես տպտպացնում է, որպեսզի ավելորդ տոնային կրեմը տարածվի և ոչինչ չմնա։ Այնուհետև կվերցնեմ այս բաց սալատվի կարծես գույն լինի և հենց մատով կդնեմ իմ շարժվող կոպի մեջ տեղը։ Հելին սիրունով։ Շոտ հովեսին ստվերաներկեր են, գիտեք, ես չէի պատկերացնում, որ սենց սիրում կաշխատի։ Ու որ ուզեցի ոչ թե միայն մեջտեղը, այլ ամբողջ շարժվող կոպին, շատ սիրունով, շատ շատ տարբերվող կանաչ, այսքան ժամանակ տարբեր կանաչներ էի արել, բայց այսպիսի կանաչ դեռ չէի ունեցել։ Կվերցնեմ այսպիսի փափուկ բաչոնակ վրցին և մատևի բերժ գույնով կընգծեմ իմ ներքևի կոպը։ Այսօր ներքևի կոպին չեմ ուզում վառ ակցենտ դնել, ընդհանրապես կֆիքսեմ իմ կոպը։ Այնուհետև կվերցնեմ այսպիսի շատ գեղեցիկ, ոնց որ դարչնագույն լինի, էլի նույն վրցնով, էլի նույն տեղը կընգծեմ։ Աչքիս միջի խոնավ մասն եմ ուզում ընդգծել, որպեսզի ավելի թարմ, ավելի պարզ հա աչք դառնա, եւ վերցնեմ լիլոկոսմիկ 704 համարի, ոնց որ թե, այո, բեժ վարդագույն երանգի կայալը։ Բաղուց է թարթիչներով դիմարդարում չեն կարել, իսկ այսօրվա դիմարդարման հետ իմ սիրտն այդպես է ուզում, ես նախորոք արդեն նախապատրաստել եմ թարթիչները, շատ շատ եմ հավանում
երբ որ սկզբից կարճ եւ վերջավորությունը երկարող ֆորմա է, հենց իմ աչքերին կոնկրետ, իսկ հաճախորդներին եւ մոդելներին բնականաբար ըստ իրենց աչքի տիպի եւ դիմարդարման եմ ես այդ ամեն ինչը ստանում։ Քարտիչներս պատրաստ են, մնում եմ մի փոքր տուշ քսել, տուշը վերցնում եմ Evelyn Varite, ոչինչ չի փոխվել, բավականին ժամանակ է, սիրում եմ այս տուշը, մի փոքր իմ քարտիչները այնքան որ կպցնում եմ դրված քարտիչներին։ Իդեպ մոտավոր երևի թե մեկ տարի է քարտիչներ չէի դրել, այնքան անսովոր են, բայց սիրում եմ։ Դե ինչ իմ սիրուններ, այսօրվա իմ կանաչ դիմարդարումն այսպիսին է, ես շատ գոհ եմ այսօրվա իմ դիմարդարումից, ինչը շատ հազվադեպ է լինում, երբ ես անում եմ տեստ դրայվ, ամեն անգամ ինչ-որ մի բան խանգարում է, ամեն անգամ ինչ-որ մի պրոդուկտ այնպիսին չի դուրս գալիս, ինչ որ ես կուզեի։ Իսկ այսօրվա ստվերաներկերի պալետով ես ուղակի հիացած եմ, ինքներդ տեսաք թե ինչպես աշխատեց, ես շատ եմ սիրում նման պալետներ, որոնցով կարելի է անել ամբողջական դիմարդարում, այսինքն պետք չի ուրիշ էլի ինչ-որ կողքից պրոդուկտներ վերցնել, օրինակ եթե ստվերաներկերով ստրելկաներ չստացվեր, ուրեմն պետք է ստիպված վերցնեի պատվոտկա կամ կայալ մատիտ, որպեսզի ավելի վար երևար իմ ստրելկաները, բայց ինչպես տեսաք ստվերաներկերը հիանալի աշխատեցին, ինչը ինձ համար շատ կարևոր է, որտեղ կան ստվերաներկեր, որոնցով գրեթե անհնար է ստրելկաներ ընդգծել։ Ես այս պալետը ձեզ խորհուրդ եմ տալիս, եթե սիրում եք նման գույներ, ապա հանգիստ կարող եք վերցնել։ Դե ինչ իմ սիրուններ, այսօրվա իմ վիդեոն այսքանն էր, հուսով եմ ձեզ եւս մեկ մեյքափ իդեայով եւ նոր պրոդուկտով օգտակար եղա։ Եթե հավանեցիք, սեղմեք լայք, մասնակցեք մեկնաբանություններում, ինձ շատ հաճելի կլինի լսել ձեր կարծիքը, ես ձեզ շատ սիրում եմ, մենք էլի կհանդիպենք, մինչ նոր հանդիպում, պակա-պակա։